Պարոն Վարդանյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում առաջնորդություն հանուն խաղաղության թեմայով քննարկման ժամանակ ասել է, որ Հայաստանը պատրաստ է խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Հայկական կողմը առաջարկել է ստորագրել խաղաղության պայմանագրի արդեն համաձայնեցված հոդվածները, մինչև Բաքվում COP29-ը, դրանով իսկ ստեղծելով խաղաղության գործընթացն առաջ մղելու միջավայր։ Ինչ է կարծում, այս բարձր ամբիոնից հնչեցրած ելույթը կարող է որևէ ձևով ազդել խաղաղության պայմանագիրը մինչև նշյալ ժամկետը ստորագրելու հարցում։ Այն, որ կարող է նպաստել նրան, որ գործընթացը ինչ որտեղ արագանա, որ օրինակ միջնորդների կողմից լինի հավելյալ, այսպես ասած, շահագրգռվածություն մասնակցելու այն գործընթացին, որը առկա է, և այսպես ասենք նոր ավյունով, հա, կարծես թե այս հարցին մոտիկանալ, այո, բայց ես կարծում եմ, որ այն պայմանները, որ Հայաստանը առաջարկել է Ադրբեջանի համար, արդեն իսկ, ուրեմն, այսպես ասեմ, Ադրբեջանը արդեն իսկ խոսել է այն մասին, որ դրանք անընդունելի են, և դժվար թե այս առումով ինչ-որ բան փոխվի, այսինքն չհամաձայնեցված կետերը ներառյալ առանձին խաղաղության պայմանագիր ստորագրելը, կարծում եմ, որ Ադրբեջանի համար, այսպես ասած, առաջնահերթություն չէ, և Ադրբեջանը փորձելու է այնուամենայնիվ ձգձգել գործընթացը կամ հասնել նրան, որ շատ քիչ բան ասող հայտարարություն ընդունվի խաղաղության, այսպես պայմանագրի փոխարեն, առնվազն, օրինակ, կարող է լինել դա շրջանակային համաձայնագիր, ինչի մասին մշտապես խոսել են Բաքվում, որ իրենք պատրաստ են այդպիսի, ուրեմն, համաձայնագիր կնքել, բայց ամբողջ խնդիրը այստեղ հարցն է, թե ինչ է մտնելու այդ շրջանակային համաձայնագրի մեջ, ինչ իմաստ է ունենալու այդ շրջանակային համաձայնագիրը, ինչ կետեր են այդտեղ լինելու։ Բնականաբար Հայաստանը փորձում է հնարավորինս բովանդակային դարձնել որևէ համաձայնագիր, որը կարող է կնքվել, հիմա թեկուս և դա կարող է կոչվել շրջանակային համաձայնագիր, բայց այն Հայաստանի դիրքորոշում այն է, որ այն պետք է ճիշտ կլինի, որ այն բաղկացած լինի բազմաթիվ կետերից, որոնք ունեն որոշակի կոնկրետիկա, և իսկ Ադրբեջանի մոտեցումը ես ոնց հասկանում եմ, այն է, որ հնարավորինս քիչ կոնկրետություն լինի, լինեն շատ ընդհանուր ձևակերպումներ, և ասվի, որ այս ընդհանուր ձևակերպումների շրջանակներում հետագայում աշխատանք է տարվելու, որպեսի կողմերը հասնեն, ուրեմն, խաղաղության պայմանագրին կամ, չգիտեմ, հարաբերությունների նորմալիզացման վերաբերյալ պայմանագրի ստորագրմանը։ Այստեղ կան մոտեցումների տարբերություններ, ու չեմ կարծում, անկեղծ ասած, որ այս ելույթից հետո Ադրբեջանը կփոխի իր մոտեցումները, բայց չեմ բացառում նաև ինչ-որ երրորդ տարբերակ, այսպես ասենք, որը կծնվի այս ամեն ինչի արդյունքում։ Վարշապետը Նյու Յորքում հանդիպել է նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, և կարծեք թե Էրդողանի հայտարարություններում էլ նախկին ագրեսիան չենք տեսնում, այ ինչ սպասել այս հանդիպումից հետո։ Շատ կարևոր են նման հանդիպումները, շատ կարևոր է, որ առանձին հայ-թուրքական հարաբերությունների, այսպես ասած, թրեքում լինեն որոշակի հաջողություններ, որոշակի առաջընթաց գրանցվի։ Ինչու, որովհետև մենք գիտենք, որ որքան էլ որ Թուրքիան ասում է, որ առանց նախապայմանների ենք մենք աշխատում և պատրաստ ենք առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել, բայց Թուրքիան Հայաստանի հետ իր հարաբերությունները մեծապես պայմանավորվում է հայ-ադրբեջանական հարաբերություններով, և այստեղ շատ կարևոր է, որ Թուրքիան իսկապես շահագրգռված լինի հարաբերությունների բարելավման, որովհետև դա նրան լրացուցիչ խթան է տալիս, որպեսզի նա արդեն աշխատի Ադրբեջանի հետ, Ադրբեջանի իշխանությունների հետ աշխատանք տարվի, և նրանք կարծես համոզեն Ադրբեջանի իշխանություններին ավելի կոնստրուկտիվ դիրքորոշում ստանձնել, առաջ գնալ հայ-ադրբեջանական հարաբերությունների, ուրեմն, այդ թրեքում, որը իր հերթին հնարավորություն կտա արդեն նույն Էրդողանին
այսպես ասենք, բարելավել հարաբերությունները Հայաստանի հետ, բացել սահման, միգուցե, չգիտեմ, հետագայում հիվանագիտական հարաբերություններ հաստատվեն, կամ կարող է զուգահեռ լինել, սրանք իհարկե քննարկման հարցեր են, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ ուրեմն այդ առանձին տրեքը ինքը իր հերթին նպաստում է նրան, որ եթե այդ տրեքում լինում են հաջողություններ, եթե Թուրքիան շահագրգռվածություն է ցույց տալիս, հասկանում է, որ հնարավորինս իր համար ձեռնտու տարբերակ է Հայաստանի հետ ունենալ լավ հարաբերություններ, որ ինքը կշահի նաև, այսպես ասենք, արևմուտքի հետ իր հարաբերություններում, եթե կարողանա հարաբերությունները բարելավել Հայաստանի հետ, նա իր հերթին աշխատելու է բնականաբար, ուրեմն Էրդողան աշխատելու է Ալիևի հետ, որպեսզի մոտեցնի նրա մոտեցումը, ավելի մեղմի, այսպես ասենք, Ալիևի մոտեցումները, եւ դրանից հետո նոր արդեն տեսնելով, որ կա հայ-ադրբեջանական հարաբերություններում առաջընթաց, դա նրան թույլ կտա, ուրեմն հայ-թուրքական հարաբերությունները շատ ավելի, ուրեմն արագ կերպով բարելավել։ Այն ինչպես նշեցիք, որ Թուրքիան ձեռնտու է Եվրամիության հետ հարաբերությունները լավ որակի վրա պահպանելը, այսօրերին նաեւ տեսանք, որ Մարգարայի կամրջի այդ մաքսակետում հավաքվել էին Եվրամիության դեսպանները, տեղեկանալու թե ինչպես է ընթանում այդ գործընթացը, թեև հայկական կողմը ասել է, որ այնտեղ ամեն ինչ պատրաստ է, եւ մի քանի օր հետո հա վարչապետը հանդիպեց Էրդողանի հետ։ Ինչոր կապ կա այս երկու իրադարձությունների միջև։ Դժվար է ասել կապ կա թե ոչ, բայց այստեղ նույնիսկ պատահական համընկնումները այդքան էլ պատահական համընկնումներ չեն։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից ելույթ ունենալով Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը անդրադարձել է նաև աշխարհի տարբեր հակամարտություններին ու դրանց լուծման հարցում միջազգային հանրության դերին եւ նշել. Հայաստանի Հանրապետության վարչապետը, որի կողքին Ֆրանսիան ամուր կանգնած է ուսուսի, գտնվում է Ադրբեջանի եւ նրա տարածքային նկարտումների ճնշման տակ։ Միջազգային հանրությունը պետք է ներգրավի նաեւ այնտեղ, որպեսզի խաղաղ բանակցությունները հաջողությամբ պսակվեն, միջազգայինորեն ճանաչված սահմանները պետք է պահպանվեն։ Ինչ կասեք այս մասին։ Դե գիտեք, ինձ համար սպասելի մեկնաբանություններ հաշվի առնելով Ֆրանսիայի դիրքորոշումը ընդհանրապես այս հարցի վերաբերյալ, հայ-ֆրանսիական հարաբերությունների մակարդակը հաշվի առնելով, Մակրոնի հռետորաբանությունը իմանալով եւ այլն եւ այլն։ Ադրբեջանը շատ ծանր է տանում, օրինակ մեր Ֆրանսիայի հետ հարաբերությունները, հատկապես ռազմական ոլորտում։ Բնականաբար, բայց իրականում ասենք Ֆրանսիան այստեղ նաեւ, տեսեք, ինքը այնպես չէ, որ ուղղակի միակողմանի պաշտպանում է Հայաստանին։ Ֆրանսիան ասում է, որ ինքը պատրաստ է ներդրում ունենալ հարաբերությունների կարգավորման գործում։ Այսինքն Ֆրանսիայի համար նույնքան էստեղ կարևոր է, որ շատ նորմալ հարաբերություններ լինեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Այլ ոչ, այսինքն սա բան չէ, հայտարարություն չէ կամ ինչ որ, չգիտեմ, քայլ չէ, որը նպատակ ունի սրելու, լարելու հարաբերությունները Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, այլ հակառակը։ Այլ բան, որ Ֆրանսիան հավանաբար տեսնում է, որ այստեղ այնուամենայնիվ Հայաստանը կարիք ունի լրացուցիչ աջակցության, որ այստեղ կոնստրուկտիվ դիրքորոշում հայտնողը Հայաստանն է, այլ ոչ թե Ադրբեջանը, դրա համար այս առումով փորձում է իր դերակատարությունը աշխարհում, իր դերակատարությունը ընդհանրապես միջազգային հարաբերություններում օգտագործել, որպեսզի Հայաստանի դիրքերը, այսպես ասենք, ուժեղ լինեն։ Եվ նաև հիշեցնում է փաստորեն այն մասին, որ Ադրբեջանն է, որ ոչ կոնստրուկտիվ, ուրեմն քայլեր է իրականացրել, բայց նորից այս սա չի կարելի դիտարկել որպես աջակցություն Հայաստանին ի վնաս Ադրբեջանի, ոչ, ամենևին հենց Մակրոնը ինքը շահագրգռված է, որպեսզի տարածաշրջանում լինի հնարավորինս խաղաղ, ուրեմն իրավիճակ, որպեսզի նորմալ հարաբերություններ հենց ինքը կարողանա նաև ունենալ հենց Ադրբեջանի հետ։ Մենք գիտենք, որ նաև Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերություններն են բավականին լարված այլ հարցերի, հա, թեև այդ այլ հարցերում լարվածությունը պայմանավորված է իհարկե հենց ուրեմն Ֆրանսիա-Հայաստան հարաբերություններով, անկեղծ ասած, հա, բայց այնուամենայնիվ ուզում եմ ասել, այստեղ իհարկե Ադրբեջանում կարող են այդպես մեկնաբանել, բայց Ֆրանսիան արդեն դրան պատրաստ է եւ աշխարհն էլ գիտի դրա մասին, այսինքն Ադրբեջանի այդ նման տեսակի հայտարարությունները չեն կաշկանդում ոչ Ֆրանսիային, ոչ կաշկանդում են միջազգային հանրությանը,
ոչ էլ դա հիմք է, որ միջազգային հանրությունը մտածի, որ այ ինչու է Ֆրանսիան այսպեսի դիրքորոշում, հա, բռնել եւ այլն եւ այլն։ Այսինքն բոլորն էլ շատ լավ հասկանում են, թե որն է պատճառը այդպիսի դիրքորոշման եւ ընդհանրապես ուր է այդ դիրքորոշումը տանում եւ ինչպես ես նշեցի, այդ դիրքորոշումը ի նպաստ խաղաղության է, ի նպաստ հարաբերությունների բարելավմանը եւ ոչ թե Ադրբեջանի դեմ է։ Վարչապետն իր ելույթում նաև խոսել է ժողովրդավարության մասին, մասնավորապես նշել հետևյալը. Ցանկանայի ձեզ հետ կիսվել այն մասին, թե ժողովրդավարությունն ինչ է տվել Հայաստանին 18 թվականի հեղափոխությունից հետո, որը թավշյա ժողովրդավարական եւ խաղաղ հեղափոխություն էր։ Այս հեղափոխությունից հետո հայ հասարակության մեջ այլևս չկա ոչ մի կասկած, որ պաշտոնական ընտրություններն արտացոլում են Հայաստանում ժողովրդի իրական կամքը։ Ես կխնդրեմ դուք նշեք ժողովրդավարության հասնելու համար ինչ քայլեր կան, որոնք իշխանությունը դեռ չի հասցրել անել։ Գիտեք ինչ, կան բազմաթիվ քայլեր իրականում, որ պետք է իշխանությունը անի, քաղաքացիական հասարակությունը, չգիտեմ, տարբեր սուբյեկտներ, հասարակական, քաղաքական եւ այլն, եւ այդ քայլերի մի քանի իհարկե քայլեր կան, որոնք կարելի ասել, որ այսպես ասենք, երևի ամենակարևորներից են։ Այդ ամենակարևոր քայլերից մեկը, ես կարծում եմ, դատա իրավական բարեփոխումներն են եւ այդ դատա իրավական բարեփոխումների խորությունը այն չի գոհացնում անկեղծ ասած շատ շատերին, ես կարծում եմ այդ թվում նաեւ իշխանություններին պետք է որ չգոհացնի այն ինչ որ այսօր առկա է այդ ոլորտում, այդ դաշտում, եւ այստեղ շատ կարեւոր է նաեւ որ գիտեք հավատ լինի քաղաքացիների մոտ, հավատ լինի որ այսու հետ բոլոր տեսակի հարցերը տարբեր մակարդակներում լուծվելու են միայն ու միայն օրենքի հիման վրա։ Այստեղ չի լինելու, չգիտեմ, որևէ այս կամ այն ինչ-որ օլիգարխի կամ մահաճույքը կամ ազդեցությունը պրոցեսի վրա, դատական գործընթացների վրա, հա, իրավական տարբեր գործընթացների վրա, իշխանությունների տարբեր ճյուղերի, չգիտեմ, ազդեցությունը, ընդդիմության ազդեցությունը, այլ երկրների ազդեցությունը, դեռևս այդ վստահությունը կարծում եմ չկա հասարակության լայն հատվածներում, եւ երևի թե երկրորդ կարևորագույն բաներից մեկը, որ պետք է արվի, դա գիտեք ինչ, հնարավորինս արդար խաղի եւ հավասար խաղի կանոններն են բազմաթիվ ոլորտներում, որոնք առաջի հերթին կարող են եւ այսպես, չգիտեմ, կապված չլինել պետական կառավարման հետ օրինակի համար, հա, բայց մարդիկ դրա պահանջը ունեն եւ նաեւ այդ հավասար, ուրեմն, խաղի կանոնների բացակայությունն է նաեւ պատճառներից մեկը եղել հեղափոխության իրականացման, հա, չգիտեմ, օրինակի համար ասենք, կարող են համայնքային մակարդակով ինչ-որ տենդերներ լինել, հա, կարծես թե պետական կառավարման հետ այդքան էլ կապ չունի, համայնքային նշանակության հարց է, չգիտեմ, տնտեսական խնդիրներ են այստեղ եւ այլն, բայց այդ ամեն ինչը պետքա շատ թափանցիկ լինի, կարծում եմ, ու դրա համար պետքա պայմաններ ստեղծվեն, պայմաններ, եւ նաեւ ինչու եմ ասում իրավ, տեսեք, առաջնայինը այնուամենայնիվ դատա իրավական, հա, այդ ոլորտի բարեփոխումներն են, կամ այսպես ասենք, ուժային կառույցների բարեփոխումը, որովհետև վերջի վերջոն նրանք են որոշում, չէ, ով օրենք խախտեց, ով ոչ, նրանք են պատժում նաև, չէ, նրանք են, որ զսպում են նաև շատ շատերին նրանից, որ չարաշահ են տարբեր ինչ-որ բաներ, եւ դրա համար ես կարծում եմ, որ այստեղ իհարկե շատ լուրջ բաներ պետք է արվեն դեռևս, շատ քիչ բան է արվել, բայց ընդհանուր առմամբ գիտեք, մենք պետք է չմոռանանք նաև այն մասին, որ բացի այդ ինստիտուտների կայացումը, լիբերալ դեմոկրատիայի համար, մենք խոսում ենք ըստեյության լիբերալ դեմոկրատիայի մասին, այսինքն դեմոկրատական ինստիտուտները պետք է նաև հագեցած լինեն ազատական մշակույթով, ազատական մշակույթը ենթադրում է առաջի հերթին հանդուրժողականություն, տոլերանտություն։ Եվ այստեղ իհարկե պետությունը շատ մեծ դերակատարություն ունի, բայց պետության
կամ իշխանությունների գործնեությունը բավարար չէ այդ մշակույթի ձևավորման համար։ Այսինքն դեռևս մեր հասարակությունում, օրինակ, չգիտեմ, մի քիչ այլ աչքով են նայում, օրինակ, տարատեսակ փոքրամասնությունների նկատմամբ, չէ՞։ Այսպես չենք կարող ասել, որ կան հավասար հնարավորություններ բոլոր տեսակի հասարակության տարատեսակ շերտերի համար այս կամ այն ոլորտում հաջողակ լինելու համար, օրինակ, հարուստ լինելու համար, կարիերա ստեղծելու համար, այդ դեռևս դրանք չկան։ Սա իհարկե խորքային մշակութային փոփոխություններ է պահանջում այս ամեն ինչը, բայց կներեք, դա առանց դրա ժողովրդավարություն չի լինում, ժողովրդավարության բարձր որակ չի լինում։ Ժողովրդավարությունը դրանք միայն բնականաբար ընտրությունները չեն, ժողովրդավարությունը դա միայն ազատ մամուլը չէ։ Մենք այս առումով պետք է նշեմ, որ բավականին առաջ ենք շատ, այսպես, նույնիսկ լուրջ դեմոկրատիայի լուրջ պատմություն ունեցող երկրներից, եւ սա մեր ձեռքբերումն է, բայց այնուամենայնիվ դրանով մենք չենք կարող, ուրեմն, սահմանափակվել։ Մեր, ուրեմն, հասարակությունում, մեր քաղաքական մշակույթում առողջ բանավեճերի մշակույթը դեռևս ամրապնդված չէ։ Ավելի շատ, այսպես, միմյանց մեղադրելու, վիրավորելու, հա, ուղղակի, այսպես, բախումներ անելու այդ մշակույթն է գերիշխում։ Եվ նաև կուսակցական համակարգը Հայաստանում կայացված չէ։ Եվ նաև վարչապետը իր ելույթում նշել է, որ ապագա կա ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում ու միջազգային հարաբերություններում։ Հիշեցնեմ, որ 21 թվականին նախընտրական պայքարի մեջ մտավ հենց ապագա կա, կա ապագա կա արքախոսով։ Ես ուզում եմ դուք պատասխանեք հարցին, որքանով է այս ուղերձը համապատասխանում միջազգային հարաբերությունների բովանդակությանը։ Գիտեք ինչ, դժվար է ասել, որովհետև միջազգային հարաբերությունները բացատրելու իրականում տարբեր տեսություններ կան։ Եվ մենք պետք է հասկանանք, որ տեսությունն ենք մենք որպես հիմք ընդունում հասկանալու միջազգային հարաբերությունները։ Դուք գիտեք, որ կա մոտեցում, որ միջազգային հարաբերություններում արժեքները ընդհանրապես ստեղծում են։ Միջազգային հարաբերությունները, դրանք էգոիստական նկարտումներ ունեցող պետությունների միջև, ուրեմն, հարաբերություններ են, որոնք պայմանավորված են ուղղակի պետությունների, այսպես ասած, նեղ ազգային շահերով, եւ ամեն մի պետություն ցանկանում է մեկ այլ թեկուզ եւ պետության հաշվին ռեսուրսներ ունենալ եւ իր դիրքերը ամրապնդել, այսպես ասենք, միջազգային ասպարեզում, հնարավորինս շատ բան կորզել, հա, միայն իր համար կամ առաջի երթին իր համար, բնականաբար։ Եվ այս եթե այս տեսությունն ենք, ուրեմն, մենք առաջ քաշում, դժվար թե այստեղ կարող ենք ընդհանրապես խոսել նման թեզերի մասին, հա, ինչ է նշանակում այս առումով ապագա կա կամ չկա։ Այսինքն աշխարհը այս եթե այսպես ենք նայում արդին, ուրեմն որևէ բան չի փոխվում իրականը։ Այսինքն դե պետությունները պետք է շարունակեն աշխարհը, միջազգային հարաբերությունները դիտարկել որպես, այսպես, գիշատիչների միջև պայքար, որտեղ բոլոր կանոնները կանոն չկա ընդհանրապես, այսինքն ամեն ինչ կարելի է, եթե ուժեղ ես, կարող ես քեզ թույլ տալ, եթե թույլ ես, քեզ կարող ես թույլ չտալ այս կամ այն բանը, բայց ուզում եմ ասել, այնուամենայնիվ միայն ու միայն էլի քո մասին ես մտածում, եւ այստեղ, չգիտեմ, զարգացում, փոփոխություններ եւ այլն դժվար թե այս առումով կարելի է սպասել։ Եթե հիմնվում ենք այլ տեսությունների վրա, մասնավորապես այն տեսության վրա, որ, չգիտեմ, անկախ նրանից դու մեծ ես, փոքր ես, ուժեղ ես, թե ոչ, միջազգային հարաբերությունները նաև նրա համար է, որ դու, չգիտեմ, նպաստես նրան, որ հնարավորինս լավ մոլորակ ունենանք, հնարավորինս առողջ միջավայր ունենանք ողջ աշխարհում, ոչ միայն, ասենք, պետության ինչ-որ ներսում, որ կա որոշակի, ոչ թե որոշակի, այլ լուրջ փոխկապակցվածություն պետությունների միջև, որ արժեքները այստեղ չեն սահմանափակվում պետության սահմաններով, որ մարդը նույն կերպ ապրումակցում է այն մարդկանց, որոնք, որ իր պետության քաղաքացի չեն կամ իր պետության բնակից չեն համարվում կամ իր ազգից չեն եւ այլն եւ այլն, հա, եւ այստեղ կարող ենք մտածել, որ այդ դեպքում, միգուցե, եթե այդ տեսության
հիման վրա ենք արդեն կառուցում մեր տեսլականը, այստեղ իհարկե կարող է այդ թեզը արդեն որոշակի միսու արյուն ստանալ, բայց գիտեք, սա նշանակում է այն, որ ուրեմն պետք է ստեղծվեն նաև նոր կոնֆիգուրացիաներ, որ ազգային պետությունները իրենց բնույթն էլ պետք է արդեն փոխեն, հա, որ ինտեգրացիոն միավորումները շատ ավելի պետք է խորքային լինեն և արժեքահեն լինեն, այլ ոչ թե ուղղակի զուտշահի տեսակետից, հա, արդարացված։ Այդ նշանակում է, որ ուրեմն մենք չենք կարող օրինակի համար ասել, որ գիտեք ինչ, մեր շահը այսօր պահանջում է, որ մենք ավտորիտար այս կամ այն պետության հետ դաշնակցային հարաբերությունների մեջ լինենք։ Այս դեպքում ուրեմն հարց է ցակելու, բայց եթե արժեքները կարևոր են, եթե ուզում ենք աշխարհը փոխել, ավելի լավը դարձնել, չէ՞, դե ուրեմն պետք է մենք ոչ միայն մեր էգոիստական, այսպես ասած, հա, շահի մասին մտածենք, այլ նաև մտածենք, լավ, բայց մեր հարաբերությունները միջազգային, ուրեմն, դաշտում ինչպես են անդրադառնալու, այսինքն մենք դրանով կարող ենք մի քիչ ուժեղացնում ենք նաև այդ ավտորիտար պետությանը, հետո այդ ավտորիտար պետությունը այլ պետությունների նկատմամբ նկարտումներ է ունենում, հա, միգուցե ուրեմն պետք է վերանայել նաև այդ մոտեցումները։ Այսօր մենք շատ բարդ խնդիրների առջև ենք կանգնած և գիտեք, կարծես թե մենք Հայաստանի Հանրապետության իշխանությունները այսօրվա հետ կապված առաջնորդվում են մի քիչ այլ տեսությամբ միջազգային հարաբերությունների, իսկ երբ որ խոսում են վաղվա մասին, արդեն այլ տեսություն են առաջ քաշում, բայց այստեղ հենց հարցը հետևյալն է. իսկ երբ է գալու այն ժամանակը, երբ որ դուք այս մի տեսությունից անցում կկատարեք այդ մեկ այլ տեսության, որովհետև առանց այդ տեսության այդ ապագային միտված այդ ձևակերպումները կարծում եմ բովանդակազուրկ են, դրանք ուղղակի զուտ էմոցիոնալ, այսպես, հարթության մեջ կարելի է դիտարկել, հա, եւ այստեղ իսկապես շատ բարդ ընտրության առջև ենք մենք իրականում, եւ ոչ միայն մենք, այլ շատ շատերը, որովհետև իսկապես աշխարհը փոխվում է եւ պետք է հասկանանք, լավ, մենք ո՞նց ենք այդ փոփոխվող աշխարհում դիրքավորվելու, ինչ տեսություններով, ինչ մոտեցումներով, ինչ կոնցեպտներով վերջի վերջո, հա, միայն մեր մասին ենք մտածելու, թե նաև, չգիտեմ, մոլորակի մասին կամ հավասարաչափ ենք մտածելու, օրինակ, ժողովրդավարական աշխարհի մասին եւ մեր մասին, թե այնուամենայնիվ էլի առաջի հերթին մենք դիտարկելու ենք մեր շահը, հա, որովհետեւ մինչ այս պահը գերիշխում են այնուամենայնիվ միջազգային հարաբերություններում ազգային պետությունները, եւ ազգային պետությունները առաջնահերթ են համարում բնականաբար իրենց ազգային շահը, եւ եթե այդ իրենց ազգային շահը, ասենք, չի համընկնում, չգիտեմ, այլ երկրների շահին, իրենք բնականաբար կարող են եւ գործողություններ անել, որոնք վնասակար կլինեն այդ այլ երկրների շահերին, թեև կարող են այդ այլ երկրները, չգիտեմ, իրենց նման երկիր լինեն, հա, այսպես ասել։ Այնպես որ բարդ հարց եք բարձրացրել, եւ այդ ձեր հարցը միանշանակ պատասխան չունի, եւ դրա համար էլ այսքան երկար նաեւ խոսեցի, որովհետեւ ինքը շատ տարբեր շերտեր ունի, այսպես ասեմ, հա, բայց պետք է խոսենք իհարկե սրա մասին, եւ դա լավ առիթ է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։